Ծանոթություն ցուլ տղամարդու հետ։ Ցուլ տղամարդը չի շտապում սիրահարվել և հազվադեպ է առաջին քայլը կատարում հարաբերություններում։ Նա նախ զգում է, դիտում և գնահատում դիմացինին, հասկանալու, արդյոք նա համապատասխանում է իր արժեքներին և երկարաժամկետ հարաբերության պահանջներին։ Նրա մոտ ծանոթությունը միշտ սկսվում է կայուն հիմքերից՝ վստահության, անկեղծության և սահուն կապի վրա կառուցված։ Ծանոթության սկզբում նա կարող է թվալ զուսպ, նույնիսկ մի փոքր առարկայական, բայց սա ոչ թե համառություն է, այլ անվտանգության զգացում պահպանելու ձև։ Ցուլ տղամարդը նախընտրում է հանգիստ և հստակ միջավայր, որտեղ կարող է զգալ իրեն պաշտպանված և վստահ լինել դիմացինի մտադրություններում։ Նրա ուշադրության կենտրոնում միշտ է հոգեբանական կայունությունը, արժեքների համատեղելիությունը և ռացիոնալ մտքերով մտածողությունը։ Ցուլ տղամարդը գնահատում է ազնիվ և շոշափելի քայլերը, ոչ թե խաղային, մակերեսային կամ չհաստատված խոսակցությունները։ Նա կարող է երկար ժամանակ անհրաժեշտ համարել հասկանալու, արդյոք դուք իսկապես նրա արժանի զուգընկերն եք։ Ծանոթության ընթացքում նա մեծ ուշադրություն է դարձնում մանրուքներին, ինչպես է մարդը գործ անում, ինչպես է վերաբերվում առօրյային, արժեքները, հետաքրքրությունները և նույնիսկ արտաքին պահվածքը։ Հավանական է, որ նա չի խոսի շատ, բայց ուշադիր հետևում է ամեն ինչին, գնահատելով համապարփակ պատկերը։ Ցուլ տղամարդու հետ հանդիպումները հաճախ հարմար են ավանդական ձևաչափերով՝ ընթրիք, բնական միջավայր, գեղարվեստական կամ մշակութային միջոցառումներ։ Նա գնահատում է պարզությունը, բնական գեղեցկությունը և անկեղծ մղումները։ Անհրաժեշտ է հիշել, որ նա սիրում է կանխատեսելիություն, ճնշում կամ արագեցում կարող է հակառակ արդյունք տալ։ Եթե զգում եք, որ ցուլ տղամարդը հետաքրքրված է, դա նշանակում է, որ նա արդեն վստահություն է ձեռք բերել և պատրաստ է ավելի մոտիկ շփման։ Միաժամանակ, նրա համառությունը զգալի է, նա դժվարությամբ է փոխվում և նոր իրավիճակների նկատմամբ սպասում է կայունություն։ Սակայն երբ վստահություն է հաստատվում, ցուլ տղամարդը դառնում է չափազանց նվիրված, հոգատար և զգայուն զուգընկեր, ով պատրաստ է երկարաժամկետ ներդրում կատարել հարաբերություններում։ Ընդհանուր առմամբ, ցուլ տղամարդու հետ ծանոթությունը պահանջում է համբերություն, անկեղծություն և հետևողականություն։ Նրա հետ հարաբերությունն աստիճանաբար է զարգանում, բայց հաստատուն հիմքերի վրա, և այդ հիմքերը հաճախ ապահովում են ամուր, վստահելի և կայուն սերը։